Բարևձի, սիրելի գործընկերներ, այսօր նրան տապանի հյուրերն են քաղաքացի Արման Սաղաթելյանը և նրա փաստաբաններ Ինգա Ավաքյանը և Արա Ղարագյոզյանը։ Ասուլիսի առիթ է հանդիսացել փաստաբանների ահազանգը, բանն այն է, որ տուժող Արման Սաղաթելյանին բազմաթիվ հարվածներ հասցրած ամբաստանյաններին դատարանը արդարացրել է, ինչը փաստաբանները համարում են ոչ արդարացի։ Ես կխնդրեմ պարոն Սաղաթելյանին ներկայացնել փաստերը, այնուհետև կլսենք փաստաբանները։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Դեպքը տեղի ունեցել 2016 թվականի օգոստոսին։ Ես հիմնականում բնակվում եմ Ռուսաստանի Դաշնությունում, եկել էի Հայաստան արձակուրդս անցկացնելու, հանգիստս անցկացնելու, և բնակվում էինք կնոջս հայրական տանը։ Այնտեղ սեփական տուն է, փողոցը սեփական տան փողոց է նեղ։ Այդ օրի երեկոյան զբոսնում էինք կնոջս հետ փողոցով, վերևից սպորտային մեքենա բարձր արագությամբ, արագացումով ուղվեց մեր ուղությամբ, քանի որ ներքև երեխաս ուրիշ երեխաների հետ խաղում էր, ես որոշեցի կանգնացնեմ և խնդրեմ, որ մեքենան դանդաղ վարի։ Մեքենա կանգնացնելուց հետո մեքենայի ղեկից իջավ մի երիտասարդ և ասելով, որ դու ով ես, որ իմ թաղի մեջ ինձ կանգնացնես, եկավ և հարվածեց ինձ։ Իսկ կողքին նստած մեկ ուրիշ երիտասարդ իջավ և հետևից ձեռքերս բռնեց, փակելով, սահմանափակելով իմ շարժվելու հնարավորությունը։ Կինս մտավ մեր երկուսի արանքը, քանի որ ինքը փորձում էր ելի հարվածներ հասցնել, և արդեն այդ ընթացքում սկսեցին հայհոյանքներ, ես խնդրեցի, ասեցի տանեմ կնոջս տուն գամ, խոսենք։ Ուղեկցեցի կնոջս տուն, տունը մի 50 մետր ներքև էր, ուղեկցեցի հետ եկա, էլի շատ կարճ խոսակցություն, և մոտ 10-ից 20 հոգով ինձ հարվածեցին, ոտքերով, ձեռքերով ծեցի ենթարկեցին, պատճառելով մարմնական տարբեր վնասվածքներ, շատ։ Ու հետո բաժանեցին հարևանները, ես գնացի դեպի տարանից տուն, որոշ ժամանակ հետո ինքնազգացողությունս վատացավ, կինս կանչեց շտապօգնություն, շտապօգնությունը եկավ, տեսավ ինչ է կատարվում, վիճակը տեսավ, ասեց, ճիշտ ասեք, ինչ է եղել, որ իմանամ ինչ օգնություն ցույց տամ։ Կինս ասեց, որ ծեծա տեղի ունեցել, կռիվ է եղել, հետազոտելուց հետո տեղում ցավազրկեց, երկու հատ ուժեղ ցավազրկող սրսկեց և տեղափոխեց հիվանդանոց ավելի մանրամասն հետազոտության։ Իմ համար կարևորն էր, որ ներքին վնասվածներ չունեմ, բժշկական կենտրոնում ինձ առաջին օգնությունը նորից ցույց տվեցին, հետազոտեցին և եկանք տուն արդեն, ես հրաժարվեցի պարկելուց, եկա տուն։ Հարցը նրանում է, որ ընդեղ ոչ ոստիկան մոտեցավ մեզ, ոչ առաջիկա 3 օրերին ինձ ոստիկանության բաժնից ոչ մեկ չեկավ ցուցմունք վերցնելու, քանի որ գլխավոր գործող անձը, մեքենայի ղեկից իջածը, ում թաղում ես իրան փորձել էի կանգնեցնել, դա ոստիկանության, ճանապարհային ոստիկանության կապիտան Անդրանիկն էր։ Եվ 3 օր հետո ինձանից արդեն ցուցմունք վերցրեցին, 4-րդ օրը ես անցա դատաբժշկական փորձաքննություն, որտեղ գրված է, թե իմ ինչ վնասվածքներ եմ ունեցել։ Այդքանից հետո վկաների ցուցմունքներից հետո վկաներ կան, որ բացահայտ ասում, որ ծեծա եղել, տարբեր ցուցմունքներ են տալի, թե նախաքննական, թե դատաքննական ընթացքում դատավորը որոշում է կայացնում արդարացնել։ Հիմա մենք արդեն, ոնց որ ասած, փաստաբանները մնացած իրավական մասը կմեկնաբանեն։ Նիցեք ինչ հիմունքով են արդարացրել, հիմքը ոնց է ձևակերպված։ Հանցակազմի բացակայության։ Պարոն Ղարագյոզյան, եթե պարոն Սաղաթելյանը ավարտեց, ներկայացնեմ, այսինքն դուք ինքներդ ներկայացեք և արդեն
պատասխան, սկսենք իրավաբանը։ Ես հանդիսանում եմ դժողի փաստաբանը, իսկապես բան սա ոչ արտարածի դատական ակտ էր, որի դեմ իմ կորուրց ընկերոջ Ինգա Ավակյանի հետ միասին վերակնիչ բողոք ենք ներկայացրել, ասեմ, որ առաջ Այդյանի դատարանում դուժողը պաշտպան չի ունեցել, նա ցանկացել է առանց պաշտպանի արտարության հասնել, սակայն դա տեղի չի ունեցել, ըստ էության դատարանի կայացած որոշումը ոչ օրինական է եղել, քանի որ ըստ էության դատարանը դուժողի ծուցմունքները, իր կնոջ ծուցմունքները, վկաների ծուցմունքները արժանահավատի համար են, միայն շահագրգռված անձանց ծուցմունքներով արտարացման որոշում է կայացրել, ըստ էության պատկերացրեք այդ խուլիգանական գործողությունները տեղի են ունեցել իր դուժողի կնոջ ներկայությամբ, և ամենացավալի փաստն այն է, որ այդ ակտիվ գործողությունների իրականացող անձը եղել է ոստիկան, ով ընդհանրապես որևէ գործողություն պետք է ոստիկանները օրենք պետք է պաշտպանեն, քաղաքացիների իրավունքներ, տեսեք այսօր դուժողը նման խնդրի առջև է կանգնած ու բազմաթիվ մարմնի վրա եղել են քերծվածքներ, և այստեղ ամենա բարդ խնդիր այն է, որ դատարանը դուժողի առողջությանը պատճառված ֆինանսին որևէ իրավական գնահատական չի տվել, դատարանը գտել է, որ խուլիգանություն չկա, դուժողի մարմնական վնասվածքները որևէ դատարանը գնահատական չի տալիս այդ մարմնական վնասվածքներին, թե լավ ասենք խուլիգանություն չկա, այլ հանցակազմը չկար մեղադրյալների, ամբաստանյալների գործողություններում, ըստ էության դատարանը սխալ ձևով է մեկնաբանել քրեական օրենսգրքի 258 հոդվածի 3-րդ մասը, որի հետևանքով է կայացրել է ոչ արտարածի որոշում, և ըստ էության իսկապես զարմանալի է, որ նույն հեղափոխությունից հետո էլ դատարանները դուժողների իրավունքները խախտում են, այստեղ պետությունը մի շարք միջազգային պայմանագրերով ստանձնել է պարտավորություն հանցավորության դեմ պայքար, իսկ եթե այսօր այդ անձինք արտարացվեն և որևէ անձ չի ենթարկվի քրեական պատասխանատվության, ստացվում է, որ պետությունը չի կատարում կոնվենցիայով ստանձնած պարտավորությունը, դուժողի խախտված իրավունքները պետք է դատական կարգով վերականգնվի, դուժողը իրավունք ունի փոխհատուցման իրավունք, իսկ եթե այս դեպքում արտարացման որոշումը մնա ուժի մեջ, դուժողի խախտված իրավունքները չի վերականգնվի, որն էլ հիմք տա դիմելու մարդու իրավունքները եվրոպական դատարան, մնացած մասով էլ գործընկերը կներկայացնի։ Մինչ Ինգային ձայնը տալը մի երկու փաստի հետ կապված պարզաբանում եմ խնդրում, պարոն Սաղաթելյանը նշեց, որ սկզբում Իչան վարորդը և հետո իր կողքինը, և հետո նա այսպիսի ֆրազ ասեց, ասեց 10-20 հոգի ինձ սկսեցին հարվածել, և որ դուք վերադարձակ ձեր կնոջ հողեցելուց հետո, ովքեր էին այդ 10-20 հոգին, որտեղ ես նրանք հայտնվեցին այնտեղ։ Ուրեմն գործով պարզվել են 4 հոգու ինքնությունը, մնացած ինքնությունը չեն պարզվել, հավանաբար թաղի ապրողներն են, իր բարեկամներն են, իր ծանոթներն են, 4-ն իրար բարեկամ են։ Ոստիկանական աշխատակիցներ չեն, ոչ միայն մեկն է ոստիկանության աշխատակից։ Այսինքն իրենք 10-ը և 20-ը միշտ տարբեր են, քանի հոգի այն ամենայնիվ, ճիշտ է դա գուցե նշանակություն չունի, բայց հետաքրքիր է պարզապես այդ 10-ից ավել էին, պահին 10 հոգի եկավ, իսկ դուք մենակ մնացիք։ Ես մենակ էի, այո։ Դուք մենակ մնացեք։ Եվ ինչ վնասվածքներ էին, ինչ վնասվածքներ էիք ստացել, ինչ վնասվածքներ, քերծվածքներ, կապտուկներ, կողիցավ, մեջկիցավ։ Ամբողջ խնդիրն այն էր, որ դուք նոր մարդ եք թաղում, և նրանք դրա համար ձեզ ես է թաղում մարդ, ասենք այդ վարորդը հասկացանք, գնահատականներ չեք տալիս, բայց հասկացանք մոտիվը, այդ 10 հոգու մոտիվացիաներ։ Երևի նա ոստիկանության աշխատակից էր, փորձում էին իրամոտ ցույց տալ, որ գիտեք ինչ կա, մենք քո համար կանգնացենք։ Բարի, շնորհակալություն Ինգա, խնդրում եմ ձեզ արդեն շնորհակալություն, ես իմ գործընկերոջ ավելացնեմ, մասնավորապես կապված դատարանի այն կողմ կայացված դատական ակտի այն մասի վերաբերյալ, երբ որ դատարանը կայացրեց արտարացման դատավճիռ, մեջբերելով մասնավորապես այն, որ դուժողի կինով գործով հանդիսացել է ՎԿ-ը, իր կողմից թվաց ծուսմունքները արժանահավատ չեն, և անդրադարձ է կատարել նաև գործով մյուս անձնող ՎԿ-ների ծուսմունքների մանրամասը, թեև պետք է ընդգծել, որ գործ
գործող բոլոր անձինք, ովքեր ներգրաված են եղել վկաներ, դրա դեպքում հանդիսացել են ինչպես դուժող Հարմար Սաղաթելյանի կինը, այնպես էլ մյուս ներկա գտնվող անձինք, ովքեր Ամբաստանյանների բարեկամներն են, ընդում նրանց կինը և ընտանիքի անդամները։ Բացի այդ, տվյալ դեպքում, երբ որ դատարանը ըստ ինձ, ես գտնում եմ, որ միակողմանի քննությունը իրականացրել, և եթե գնահատական է տվել Արմանի կնոջ որպես վկայի տվաստուսմունքի արժանահավատության վերաբերյալ, պետք է նաև իր օբյեկտի և բազմակողմանի քննության արդյունքում ճիշտ գնահատական տալ մյուս վկաների կողմից տվաստուսմունքներով։ Բայց կա՞ այդպիսի վկաներ։ Այո, վկաները իհարկե հայտնաբերվել էին և հարցաքննվել էր Վարուհին իրականացնող մարմնի կողմից, այդ թվում նաև դատարանի կողմից, քանի որ ընդհանուր կարգով դատաքննություն է իրականացվել, թեև նաև չենք անդրադառնում այն հանգամանքին, որ պաշտպանական կողմը դեռևս դատաքննության սկզբից որոշակի անհարկի ձգձգումներ է տեղի ունեցել և դատականիստերը հետաձգվել է, հաշվի չառնել նաև այն, որ դուժողը հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության բնակիչ, այդ թվում Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և ցանկություն է հայտնել դատարանին իրավունքները պաշտպանելով, իհարկե նաև հենվելով Հայաստանի Հանրապետության անունից հանդես եկող արդարության արդարադատություն իրականացնող մարմնին, որ իր ներկայության միայն քնվեր գործը, և այստեղ հաշվի չի առնվել նաև այն տարածությունը, որ Արման Սաղաթելյանը պետք է յուրաքանչյուր դատական իստի մասնակցեր և իրավիճակ որ պաշտպանական կողմը որոշակի կերպով փորձում էր գուցե դա ճնշում չհամարենք, այնուամենայնիվ այնպիսի իրավիճակ ստեղծել, որ դուժողը պարզապես հոգնի և չներկանա դատական նիստերին, թեև նաև դրանից հետո իհարկե Արման Սաղաթելյանը բազմաթիվ դատական նիստերին ներկայ գտնվել և հայտնել իր դիրքորոշումը, այնուամենայնիվ երբ որ մանրամասն ուսումնասիրում ենք Առաջնայցյանի դատարանի կողմից կայացված դատական ակտը, այնտեղ պարզ և հստակ է, որ դատարանը պարզապես միակողմանի քննության արդյունքում է անդրադարձել, իհարկե նաև ես պետք է կրկնվեմ իմ գործընկերոջ այն ընդգծմանը, որ եթե նույնիսկ ընդունենք, որ այդտեղ խուլիգանության արարքը որպես այդպիսի հանցակազմ արկա չէ, և հասարակությանը որպես այդպիսին հասարակության նկատմամբ կոպիտ խախտում չի իրականացվել, թեև ավելացնեմ, որ գործող վկաների ցուցմունք են տվել, որ այո, այդ ձայներից, վիրավորանքներից և հայհոյանքներից իրանք տնից դուրս եկան, որն արդեն իսկ հասարակության կոպիտ խախտում է իրանից ներկայացում, այնուամենայնիվ դատարանը պետք էր ելնելով իր օբյեկտիվ քննության արդյունքից ճիշտ իրավական գնահատական տալ Արման Սաղաթելյանի նկատմամբ կատարված բռնությանը, որին չի անդրադարձվել։ Սա ևս դուժող կողմի համար մեծ բաց է և խնդիր է, թե ինչու արդարադատություն իրականացնող մարմինը կոպիտ ասած որևիցե կերպ չի ցանկացել պաշտպանել դուժողի իրավունքները, չէ՞ որ դատանը պարտավոր է օբյեկտիվ և բազմակողմանի քննության արդյունքում նաև պաշտպանել ինչպես դուժողի իրավունքներն ու ազատությունները, այնպես էլ ամբաստանյանների, գործող մեղադրյալների իրավունքները, իսկ այն, որ տվյալ դեպքում պարզապես Արման Սաղաթելյանը գուցե նաև այդ ժամանակվա պատկերացում չունենալով, թե ինչ կարող էր լինել կապված դատարանների կողմից կողմնակալ և ոչ անաչար վերաբերմունքի դրսևորումներով չի դիմել իրավաբանի, մասնագետի օժանդակությանը, օգնությանը և պարզապես ինքը հավատալով և հույս ունենալով, որ դատարանները ճիշտ օբյեկտիվ քննություն կիրականացնեն, հույսը դնելով այդ ամենի վրա, պարզապես ինքը և իր կինը, թեև դատարանը նշում է, որ շագրգիր անձ է գործի ելքով, տվել են իրականությանը համապատասխան ցուցմունքներ, նաև գործով մյուս վկանները, ովքեր համտիսանում են մեղադրյալների հարազատները, նրանց կողմից տված ցուցմունքներին է դատանը ճիշտ իրավական գնահատական չի տվել, չէ՞ որ նրանք ևս մատնանշում են, որ այո, այնտեղ եղել է բարձր ձայներ եղել, ինչի համար է դա կատարվել և բռնություն է որ առաջացել, թեև նաև պետք է ընդգծենք, որպես այդպիսին այստեղ և բարձրաձայնելու Արման Սաղաթելյանի բողոքը, այսպես ասած, դա հենց գալիս է ամբաստանյանների կեցվածքից և իրանց կողմից ստանձնած դիրքորոշումից, այսինքն անտարբեր և ոչ հարգալից վերաբերմունքը դուժողի նկատմամբ, չէ՞ որ այնուամենայնիվ իրանց կողմից է որևիցե արարք կատարվել, և այստեղ խոսում եմ մարդասիրության վերաբերյալ, եթե նույնիսկ գտնենք, որ դատարանի կողմից դատական ակտ
ակտը դեռևս վերակնության կարգով բողոքարկման փուլում է եւ վերադարձության կարգով պետք է իրավական գնահատական տա, հարցը առաջանում, ապա միթե նույն քաղաքացին, տվյալ դեպքում եթե Արմանը նույնիսկ հյուր է իր երկրում եւ տվյալ անձի ովքեր ապրում էին մի նույն թաղամասում, այն էլ համակարգի աշխատակից, ով որպես արդեն զգեստ կրող անձնավորություն պարտավոր է ոչ թե նման քայլեր իրականացնել, ոչ իրավանությունը, այլ հարգել յուրաքանչյուր քաղաքացու իրավունքը պաշտպանել վերջինիս եւ նպաստել, որպեսզի հասարակական կարգ որևիցե կերպ չխախտվի, չէ՞ որ անձիկ երբ որ որոշակի խնդիրներ են ունենում, ամենաառաջինը անձանց մոտ, յուրաքանչյուր քաղաքացու մոտ արտացոլված է, որ մենք պետք է դիմենք ոստիկանին մեզ պաշտպանելու համար, երբ որ ինքը ոստիկանն է ոչ իրավաչափ գործողություն իրականացնում, եւ տվյալ դեպքում չհարգելով նույնիսկ այն եւ ընդունելով մեղադրյալները այդպիսի կեցված եւ դիրքորոշում, որևիցե կերպ մինչ այսօր չեն փորձել իրենց կողմից ոչ իրավաչափ գործողություն կատարելու հետ որևիցե կերպ Արման Սաղաթելյանի հետ գալ որևիցե հայտարարի տվյալ դիրքորոշման հետ։ Նման պայմաններում մենք հույս ունենք եւ գտնում ենք, որ վերջիվերջո արդարությունը կհաստատվի եւ մեղադրյալների կողմից կատարված յուրաքանչյուր գործողություն կստանա իր ճիշտ իրավական գնահատականը։ Շնորհակալություն, հարցս երկու հարց ունեմ։ Առաջինը, տեսեք, դուք բուժման կարիք եք ունեցել, իսկ երկրորդ կողմը եւս ինչ որ քերծված մեթոդված է ստացել, այսինքն երկու կողմանի է եղել, ոչ միակողմանի է եղել, ես մենակ եմ եղել։ Այո, դուժել այդ ինձ հայոյել են, ինձ հայոյել են, հարվածել են, ես պատասխանել եմ, ընդհանրապես կարծեմ հայոյանքով պատասխանել։ Երկրորդ հարցս Արա Ղարակյոզյանին է ուղված, ինչու այնուամենայնիվ արդարացվեցին այդ մարդիկ, ովքեր այն մի հոգու վրա հարձակվել էին։ Տեսեք բան, անգամ եթե այդ մեկ հոգին ինչ որ շատ վատ արարք էր արել, բայց 10 հոգով հարձակվել մեկի վրա եւ դատարանը դա տեսնելով հանդերձ համարեց, որ միջադեպ տեղի չի ունեցել, դա ինչպես է լինում այդպես։ Տեսեք բան, իսկապես մենք այսօր խնդիր ունենք դատարանների արտահայտության հետ կապված։ Հիմա կոնկրետ այս բանին չեմ կարող պատասխանել, թե ինչու դատավորը նման որոշում կայացրեց, բայց ակնհայտ է, որ դատարանը անարտար որոշում է կայացրել, կարելի ասել դա մի կողմից էլ արտարադրության նկատմամբ վստահության չեզոքացում է, որովհետև ըստ էության, եթե դատարանները արտարադրություն չեն իրականացնում, 10 հոգով մի հոգու են ձեզի ենթարկում, խոլիկանական գործողություններ են կատարում, հայրենքներ, եւ այդ անձիկ արտարացվում է այսօր դատարանների նկատմամբ։ Ի վերջո պատկերացրեք այ մնացած գործերով դժողները ինչ կարծիք պետք է ունենան մեր դատական համակարգի եւ արտարադրության նկատմամբ, եթե բնական է ամեն անգամ նման միջադեպ գրանցվի եւ մեղադրյալները չենթարկվեն քրական պատասխանատվության, այստեղ նաեւ նոր հանցագործության ծնելու նվտանգի արժև է կանգնած, որովհետև ըստ էության հանցագործություն է կատարվում, եւ այդ անձինք կարող են եւ այդ գործողությունների մեջ ներքաշված է ոստիկան, կարող են այսօր նրանք արտարացնել, եւ այդ ոստիկանը գնա շարունակի վերջնական դատական ակտից հետո, երբ որ այդ արտարացումը ուժի մեջ մտնի, գնա աշխատի որպես ոստիկան, սա պարզապես պետք է բացառվի, եւ այսօր ժամը 4-ին վերաքննիչ դատարանում քննվելու է մեր վերաքննիչ փողոքը, ինչպես նաեւ դատախազ մեղադրող կողմերը նաեւ վերաքննիչ փողոք գրել իր անհամաձայնությունը հայտնելով, իսկապես մենք հույսով ենք, որ վերաքննիչ դատարանը պետք է բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննություն իրականացնի, որի արդյունքում պետք է գնահատական տա նախ եւ առաջ ամենակարևորը՝ դուժողի մարմնական վնասվածքներին։ Լավ, եթե վերցնենք, եթե ըստ առաջայցային դատանի այստեղ խուլիկանություն չկա, բայց պետք է ի վերջո պետությունը, պետության անունից հանդես եկող անձինք պետք է գնահատական տան Արման Սաղաթելյանի առողջությանը պատճառված վնասին։ Դրանից բացի շատ կարևոր է դժողների
փոխհատուցման իրավունքը, որովհետև այս դեպքում, եթե այդ ամարտիկ արտահասվում են, փաստորեն դուժողի առողջությանը պատճառված վնասներին, այլ ծախսերին, դուժողը ամեն անգամ Մոսկվայից վերադարձել է Հայաստան այն ակնկալիքով, որ իր նկատմամբ պետք է արտահայտություն իրականացվի, իր խախտված իրավունքները վերականգնի, բայց ինչ է ստացվում, դուժողը առելի գումարներ է ծախսում արտահայտության հասնելու համար, բայց այսօր այդ մարտիկ արտարացվում են և դուժողի խախտված իրավունքները մտնում է օդից կախված, և այստեղ նաև հոգեբանական տեսանկյունից, թե ինչ անարտարության հետևանքով մարդիկ կարող են հիասթափություն ապրել դատական համակարգից, քանի որ ի վերջո ամենագլխավորը դատական համակարգը, եթե մենք արտարադարություն չունենք, ապա մեր որևէ այլ ոլորտի մասին չի կարելի խոսել, քանի որ բոլոր մարդկանց խախտված իրավունքները պետք է դատական կարգով վերականգնվի, ու ուզում եմ ասեմ, թե այդ արտարացման որոշում կայացնող դատավորը ով է, ով որ Անդրեաս Ղուկասյանի նկատմամբ այդքան ժամանակ նրան կալանքի տակ պահեց քաղ պանդարգյալին, հիմա էլ այդ գործը շարունակվում է, այստեղ նաև ընտրովի անարտարություն կա, ընտրովի արտարադարության մասին է խոսքը, որ շատ ցավալի է, այսինքն այնտեղ խանցակազմ չկար, եւ իհարկե բոլորիս մեղադրվում է, իսկ այստեղ խաղակազմի արկայության դեպքում Պյոտր Սպիտալսկին, Եվրամիության դեսպանը, այդ նիստային մասնակցում է Անդրեաս Ղուկասյանի, որը շնորհիվ Անդրեաս Ղուկասյանի խապանման միջոցին նոր Հայաստանում հեղափոխությունից հետո փոխվեց, բայց նա այն դատավորն է, որը ըստ էության այս գործով ակնհայտ անարդար որոշում է կայացրել, պետք է բազավին նման դեպքերի իսկապես պետք է դատական համակարգ անկախանա, և դրա սրամի վառ օրինակն է, երբ որ ասենք լավ, մարդը փաստաբան չունի, գումար չունի, և դուժողներին էլ հանրային պաշտպան չի տրամադրվում, բայց քաղաքացին ուզում է, որ առանց փաստաբանի այդ արտարությանը հասնել, բայց ցավոք տեղի չունեցա, բայց իսկապես մենք, ինչպես իմ գործընկերը նշեց, հիսով ենք, որ վերակնիշ տատահնը պետք է իսկապես դուժողի խախտված իրավունքները վերականգնի։ Դուք Անդրեաս Ղուկասյանի դեպքը հիշատակեցիք, ինչու ես այդպես արձագանքեցի, որտեղ Անդրեաս Ղուկասյանի հետ զրուցելով իր գործի առաջությամբ նա ասում էր, որ կեղծ վկաների, կեղծ ցուցմունքների հիման վրա է հիմնված այո գործը, իսկ այստեղ հիմա զուգահեռ ենք տանում, այստեղ դուք ասացիք կային վկաներ, արդյոք վկաները չէին տվել ցուցմունք, որը բավարար էր, հասկանալի է, վկաները ըստ էության ցուցմունք էին տվել, բայց դատանը կարելի ասել այդ վկաների ցուցմունքները, որ մասը, որ իրեն պետք է, այդ մասն է մեկնաբանել է, իսկ այն մասը, որ վկաներ ու մորցուսմուկ արժանավատ է համար է, այդ վկաները ակնհայտորեն մեղադրյալների հետ բարեկամական կամ հարևանական կապի մեջ են եղել, այսինքն ընտրովի ցուցմունքներ են օգտագործվել գործի մեջ, իսկ ինչի պետք է դուժողի կինը, երբ որ այնտեղ ներկա է եղել, կնոջ ներկայությամբ այդ բռնությունը իրականացվել, կնոջ ցուցմունքը արժանահավատ չէ, քանի որ կինն է, իսկ այն անձանց ցուցմունքները, ովքեր որ մեղադրյալների հետ ազգակցական կամ հարևանական կապի մեջ են գտնվել, այդ անձանց ցուցմունքները դատանը լիարժեք ճշմարտություն է ունենում։ Այդ ի՞նչ ցուցմունք է, որ լիարժեք ճշմարտություն է եղել և ազդել է այսպիսի վճիռ է Մենք իրանց հետ չենք ուզում պրոբլեմներ ունենանք, և բացի դրանից վկաները իրանց կողմից, պաշտպանական կողմի վկաները, ուրեմն նախաքննական ցուցմունքում տալիս են մի ցուցմունք, դատարանում տալիս են երկրորդ ցուցմունքը, հարցերի ընթացքում դատարանում ասում են երրորդ բանը, և դատապաշտպանը հարցերը իրենց տալուց հարցերը ուղում էր, այ օրինակ Արմանը խփում էր, քաշում էր, հայելում էր, ի՞նչ էր անում, հուշելով հարցեր էր տրվում, ուղորդվող հարցեր էր տրվում, որին դատարանը չէր արձագանքում, իսկ ինք կնոջ ցուցմունքը, որը թե նախաքննական ցուցմունքում, թե դատաքննական ընթացքում, և թե հարցերի ժամանակ լրիվ նույն բանն է ասել,
Դա համարվեց ոչ արժանահավատ։ Իսկ այդ հիմա այդ երեք ցուցմունքներից որը արժանահավատ համարվեց պաշտպանական կողմի վկաների, դա արդեն դատարանը որոշեց, որտեղ իրան ձեռք էր տալիս, որ արդարացի որոշում կայացնել, դա համարեց։ Ընդ որում կինս նախնական ցուցմունքում, չէ, դատարանը տված ցուցմունքում ասեց, որ ինքը ստեղծել է վախի մթնոլորտ փողոցում, բոլորը իրանցից վախենում են, չեն ուզում իրադեմ ցուցմունք տան։ Եվ մեզ էլ մինչև մեր դատարան դիմելը ասեցին, ինչ կարա կանեք, որ ինքը փողել ունի, ծանոթություն էլ ունի։ Խոսքը գնում է ոստիկանության կապիտան Անդրանիկի մասին։ Այո, խոսքը գնում է ոստիկանության կապիտան Անդրանիկի մասին։ Բարի, դուք ապրում եք ոչ Հայաստանում։ Ես ապրում եմ Հայաստանի քաղաքացի եմ, ապրում եմ Ռուսաստանի Դաշնությունում։ Եվ այս ընթացքում ես տեսնում եմ գործը 2016 թվականի օգոստոսից է մինչ այսօր ձգվում։ Մինչև հուլիս, հուլիսին կայացվել է 18 թվականի հուլիսին։ Ինչպես եք լինում մեկ այնտեղ վերադառնալ, այո, անհատ։ Այո, այո։ Այո, ստեղ ինքնասիրության արժանապատվության պատվի հարցա, որը դուք որը չի բավարարել։ Որը չի բավարարել։ Խիստ վիրավորված եք կատարվածից ոչ միայն ծեցի հետ կապված, այլ նաև դատական այսպեսի ընթացքից։ Նաև արդեն դատական, այո։ Ես մինչև հիմա ես հույս ունեի, մինչև հուլիս ամիսը, մինչև դատական ակտի կայացումը հույս ունեի, որ դատարանը արդարացի դատավճիռ կկայացնի, բայց դատարանը կայացրեց արդարացման դատավճիռ, որից մենք հիմա փորձում ենք վերաքննիչ դատարանում պաշտպանել իմ իրավունքները։ Դուք ասացիք այսօր է, այո, Ինգա, դուք ասացիք այսօր է վերաքննիչ դատարանի վճիռը լինելու։ Եթե հանկարծ վերաքննիչ դատարանը անփոփոխ թողեց Առաջինատյանի դատարանի վճիռը։ Միանշանակ մենք որպես իրավաբան եւ մասնակից գտնում ենք, որ Ամբաստանյանների եւ այսպես ասած մեղադրանների գործողություններին պետք է ճիշտ իրավական գնահատական տալ եւ առկա է քրա իրավական հարաբերությունները։ Եթե վերաքնիչ դատան անփոփոխ թողնեց եւ մերժեց մեր կողմից ներկայացված բողոքը, միանշանակ օգտվելով իրավունքից մեր վճռաբեկության կարգով, մինչեւ ընդդուք նաեւ ինչու՞ չէ, մարդու իրավունքների եվրոպական դատարան կներկայացվի համապատասխան բողոքներ եւ պետք է յուրաքանչյուր դատական այցանում փորձել վերականգնել միմյան ճշմարտությունն ու արդարությունը։ Շնորհակալություն, պարոն Ղարազույզյան, դուք ընդդեմ իրավական կառավարական հասարակական կազմակերպության փաստաբան եք։ Ինչ կարող է ձեր կազմակերպությունը անել այս գործի առաջացումը։ Մեր կազմակերպությունը, քանի որ ես ներգրավված եմ այս գործով նաեւ որպես ընդդեմ իրավական կառավարական ԿԿ-ի փաստաբան, փորձելու ենք իսկապես հասնել արտահայտության, քանի որ ըստ էության այստեղ նաև Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտում կա ԱԿՆ-ից, քանի որ ցուցմունքների արժանահավատության ոչ ճիշտ գնահատական տալը եւ ի վերջո այստեղ մարտը ստացել է մարմնական վնասվածք եւ Հայաստանի Հանրապետությունը ի դեմս դատարանների չեն կարող այդ հանգամանքին որևէ իրավական գնահատական չտալ։ Եթե իրավական գնահատական չտվեցին, անպայման մենք քննարկենք եվրոպական դատան դիմելու հարցը, քանի որ չի կարող մի պետությունում, որտեղ որ ստանձնել է մարդու իրավունքների պաշտպանություն, հանցավորության դեմ պայքար, կարողանան մարդուն ծեծեն կնոջ ներկայությամբ եւ այդ անձինք արտարացվեն եւ այս գործը փակվի գնա։ Պետությունը ստանձնել է պարտավորություն եւ այդ պարտավորությունները պետք է կատարի դեմս դատարանների կողմից։ Այս պահին կա որևիցե խանգարող հանգամանք, որ դուք դիմեք, եթե իհարկե վերաքննիչի խոսքը գնում է վերաքննիչի անփոփոխ տողելուն, այո, վճիռը, կա որևիցե խանգարող հանգամանք, որ դուք դիմեք հաջորդ տարին ձեր ասած եվրոպական դատարան, գուցե չգիտեմ, պետք է փուլերով է սպառեն պարտադիր խանգարող հանգամանք կա թե ոչ, ներպետական ակցիաները պետք է սպառենք նոր դիմեք, բայց գործի այսպես ինքը գործ է, ինքը ենթադրում է, որ դուք կհասնեք արդարության, այսինքն դուք կհասնեք ձեր ուզածին, որ համարվի, որ իսկապես միջադեպը տեղի ունեցել եւ մարդու իրավունքները խախտվել են։ Մենք գտնում ենք, դժոխ կողմը գտնում է, որ այո, մարդու իրավունքները խախտվել են եւ հույս ունենք, այո, ես հույս ունեմ եւ միշտ հույս եմ ունեցել, որ ցանկացած մարդու իրավունքների ոտնահարում պետք է դատարանների կողմից գնահատվի եւ վերականգնվի, եւ այս պահին չեմ կարող ասել դատարանների փոխարեն ինչ որոշում կկայացնեմ, բայց մենք պայքարում ենք մինչեւ վերջ։ Ինգանույն հարցերից ես ուղղեմ, գործում առկա բոլոր փաստերը բավարար են, թե դուք դեռ նոր փաստեր պետք է ներգրավեք, որպեսզի ավելի ուժեղ
ներկայացնեք ձեր գիտեք գործում արկա բոլոր փաստերը, որոնք իրենցից արդենս ներկայացում են դատավարական հիմնավորումը որպես ապացույցներ, այդպիսին բավարար են մեղադրական դատական ակտ կայացնելու, ամենասկզբից մենք պետք է ընդունենք այն, որ արդեն հաստատված է հաստ, որ տեղի ունեցել միջադեպ և դեպք, թե այդ միջադեպը չի ժխտվում, միանշանակ, և այդ միջադեպը, դեպքը իր հետևանքներով քրական օրենս գրքի որ հոդվածով է ենթակա մեղադրական դատական ակտ կայացնելու, դա թողնում ենք դատարանի քննությանը, որտեղ դատարանը որպես արդեն արդադատություն իրականացնող մարմնի կտա իր ճիշտ իրավական գնահատականը։ Մենք հաստատված ենք համարում, որ միջադեպը տեղի ունեցել, առկա է դուժողը և առկա է միջադեպի հետևանքով դուժողի ստացած մարմնական վնասվածքները։ Շնորհակալություն եմ, հայտնվեց ինչ-որ բան ունեք ավելացնելու, եթե ոչ, կսպասենք այսօրվա վերակցունիչ դատարանի որոշմանը, այնուհետև մենք կշարունակենք հետևել գործին ձեր աջակցությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։